Պարոն Շարմազանով Երևանից Ծառուկյան խմբակցության պատգամավորները այսպես ակտիվ քննարկում ու քննադատում են վարչապետին նրա աշխատանքը, դուք ինչ եք կարծում, սա ինչով է պայմանավորված։ Դա պետք է հարցնել հարգելի ընդդիմադիր գործընկերներին, ինչով է պայմանավորված։ Միգուցե նրանով, որ քաղաքական աշուն է, թեժանում են կրքերը, միգուցե նրանով, որ իրենք ընդդիմություն են։ Ես պետք է ասեմ, ես չեմ սահմանում, որովհետև Ծառուկյան Դաշինքի ինքն ընդդիմադիր խմբակցությունը եւ ընդդիմությունը սովորաբար քննադատում է, անկախ նրանից, որ կուսակցության ներկայացուցիչները։ Բայց մինչ այդ, օրինակ, Գագիկ Ծառուկյանը հայտարարել էր, որ Կարեն Կարապետյանը իր ընկերն է եւ խուսափել էր ընկերոջ մասին քննադատաբար արտահայտվելուց, բայց այս օրերին մենք լրիվ հակառակ պատկերին ենք ականատես լինում, ինչ փոխվեց ըստ ձեզ։ Ես չեմ ծեր հարցի հասցեատերը, ես հանրապետական կուսակցության գործադիր մամնի ներկայացուցիչն եմ, ես տպավորություններով թողնում եմ իմ մեջ, որտեղ քաղաքականության մեջ տպավորություններով չեն առաջնորդվում, առաջնորդվում են համոզմունքներով։ Իմ համոզմունքը հետևյալն է, որ մենք սատարում ենք Կարապետյանի կառավարությանը, որ մենք գտնում ենք, որ այս քաղաքականությունը, թե բյուջեի 2018-ի նախագիծը, թե առհասարակ կառավարության քաղաքականությունը միտված է լուծել այն խնդիրները, որոնք կան մեր երկրում, ինչքանով արդյունավետ, ինչքանով ոչ դացույց կտա ժամանակը, եւ համոզմունքս նաեւ այն է, որ պետք չի զարմանալ, որ ընդդիմադիր խմբակցությունները քննադատում են, եւ պետք չի զարմանալ, որ ընդդիմադիր խմբակցության ղեկավարի եւ կառավարության ղեկավարի կամ իշխանական մեկ այլ պաշտոնյայի միջև կան ընկերական մարդկային կապեր։ Ես էլ ունեմ բազմ ընկերներ ընդդիմության դաշտում, որոնք վեց դալիճում մեկս մյուսին ախնա մեկ-մեկ քննադատում ենք, դա մարդկային հարաբերությունների հետ որևէ կապ չունի։ Այսինքն ձեր կարծիքով որևէ տարօրինակ բան չկա այս ամենում, որ հենց այս օրերին սկսել են այսպես թիրախավորել Կարեն Կարապետյանի, նորմալ է այն, ինչ տեղի ունենում ըստ ձեզ։ Կարող ասել նորմալ է, նորմալ չէ, բայց քաղաքականության իհարկե տեղին չէ, ես իշխանության ներկայացուցիչ եմ, մնում եմ ես իրանց կարծիքի հետ համամիտ լինեի դուք, բայց ես բնական եմ համարում, որ ընդդիմությունը պետք է քննադատի։ Եվ եթե ազգային ժողովում չքննադատի, որտեղ պետք է քննադատի։ Այսինքն ելքը կարող է քննադատել, Ծառուկյան Դաշինքը չի կարող քննադատել։ Այդ ինչի՞ չեք զարմանում, որ ելքը քննադատում է։ Ինձ համար զարմանալի է, որ լրագրողները դեռևս չեն գիտակցում, որ ազգային ժողովում թիվ 1 եւ կշռով, եւ քանակով, եւ ստացած ձայներով, եւ մանդատով ընդդիմադիր ուժը Ծառուկյան Դաշինքն է։ Մամուլը գրում է, որ Գագիկ Ծառուկյանն է հրահանգատվել։ Այդ հարցը պետք է ուղղեք Ծառուկյան Դաշինքի հարգարժան գործընկերներին։ Ինչ հրահանգ։ Ես Ծառուկյան Դաշինքի անդամ երբեք չեմ եղել եւ իրաց աշխատավորջին ծանոթ չեմ կարող ասել։ Ժամը 2-ին առաջարկում եմ իմ աշխատասենյակում, ես իմ աշխատակազմին կհանձնարարենք, իմ աշխատասենյակում նրանք 4-5 հոգանոց աշխատանքային խումբ ստեղծեն, գան եւ մենք ազգային ժողովում նաեւ մեր պատգամավորները անպայման կլինի կրթության ազգաժողովի, ոչ ինձ, ոչ լրատվամիջոցները, դա քննարկում է, լրատվամիջոցները չեն կարող մասնակցել, դրանից հետո մենք կներկայացնենք լրատվամիջոցներին։ Ես իմաստը չեմ տեսնում դրանում, հա։ Ինչ եք պատասխան բացատրել։ Ես չգիտեմ իրանք ինչ են ուզում, իրանք դրա համար մենք էլ իրանց ասում ենք, որ տարկետման իրավունքը Հայաստանում չի վերացել։ Տարկետման իրավունք չի վերացել։ Տարկետման իրավունք հստակեցվում է, եւ ընդամենը կառավարության որոշումներով պետք է հստակեցվի, թե ում է տրվելու տարկետման իրավունք, եւ մենք իրենց առաջարկում ենք աշխատանքային խմբում իրանք մասնակցություն ունենալ։ Հիմա եթե իրենք ցանկանում են գան ազգային ժողովում քննարկում իրականացնել, ասենք աշխատասենյակում, մենք պատրաստ ենք իրենց ընդունել աշխատասենյակում իրականացնել քննարկում։ Իդ իրանք ինչ են ուզում, իրանք կարծեմ դա են ուզում, եթե դա չեն ուզում, ուզեմ ասել, որ իրանք իմանան, որ իրենց արձագանքը, իրանց առաջարկը առանց արձագանք չի մնում։ Ես պատրաստ եմ ոպես ազգային ժողովի նախագահի տեղակալ Վարդան Բոստանջանի եւ Հակոբ Հակոբյանի հետ միասին նստենք եւ քննարկենք։